Marmara Çarşısı'ndan her gelen vatandaşın hem borlu değil, borlu olarak bulunuyorlar. Yorcan, neyse asıl, real, eli, antre zankam sahne top vartı yazan, bozatçı, mahçap etli puanı alabilirsin, ben boş bir banç, bozatçı. Beyler, rahatı var, kıstesin, tekrar boş bir lütfen çöğe al. Դուրս եկավ, որ կարկոյն իկույս կանաչին ծախովներ չեն հասկանում, որ իրանց մար իրանք լավ են ալ։ Մենք ուզմեք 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 ստեր կանաչին ծախովներ չեն։ Մերսան, վարճապետին ներկայացրեցինք պրոբլեմը, հետաքրքրված մեզ լսեց, Երեք չորս օրվա մեջ վարչապետը ուսումնասիրելու է մեր տված բոլոր կետերը շատ հետաքրքրված էր ու շատ բաների վրա շատ զարմացած էր որ տենց բաներ կա լսեք ժողովուրդ ջան երեք չորս օրվա մեջ ինքը սաղ նայելու են որոշում են կայացնելու մեզ տեղակեն պահելու ու աշխատելու են այս թեմայի վրա մեր հետ խոստացվեց որ ամեն ինչ լինելու է լավ ամեն ինչ լինելու է նորմալ Բացատրեցինք ինչի չենք կարա փաստաթուղթ ցույց տանք, ամեն ինչը ընդունվեց։ Շատ հետաքրքրված մարդը մեզ լսեց ու նա մեր հետ համաձայն է։ 3-4 օրից ուսումնասիրի մեր բարձրացած խնդիրները։ Կստուգի ճշտությունը մեր ասացների կկայացնի են որոշում եւ մեզ հավելյալ կնկանչեն այստեղ տեղյակ պահելու հատկապես ամեն մեկը տել կարգով ներկրող եք ամեն մեկը տել ներկրող եք ամեն մեկը տել գիտեք ինչ խնդիր ունեք այդ բոլոր խնդիրները ինչ առաջարկություններ եք ներկայացել վարչապետին առաջարկությունների մասին հիմա չեն կարող բարձրացնել Որենքի ոչ մի դրույթ ասացինք, ասեց ես հիմա օրենքի ոչ մի դրույթ չեմ կարող սենց նստած տեղում փողել 3-4 օր կուսումնասիրենք եթե պենա եթե հասկանանք ամեն ինչ նորմալ է ձեր ասացի պես է ստուգումներ կլինեն այդ մեր ասածները կստուգվի եթե դա այդպես է նոր օրենսդրություն կմցվի ազգային ժողովը կփոխի ամեն ինչ հիմա Պարզատի արդեն քայլեր, ժողովուրդ ջան, շատ բան հիմա մենք չենք կարող վարչապետից պահանջել, որովհետև նրան պրոստը հիմա ներկայացել ենք պրոբլեմը։ Մենք հիմա ձեզ այստեղից ես չեմ կարող ասեմ անձամբ ինչ պահանջեցի, որովհետև դուք ինձ լավ գիտեք, եթե դուք շուկայում եք կայնում, դուք գիտեք ինչ եմ պահանջել, ո՞նց է քո ապրանքը գալի գիտես։ Ժողովրդան, օրենքը հիմա չի փոխվել։ Հիմա ինքը ընդ է օրենք չփոխեց, ինչ ինքը չի էլ կարա անի։ Ամեն դերի շուկայից մարդիկ գրանցել, որ թե առանձին դրած է։ Մի րոպե։ Ժողովրդան, միչև այսօր ձեզ ինֆորմացիան տվել եմ ձեր մեջից առանց բարձրանալու։ Ոչ ենք տվել, բա ոնց ենք սաղորը տվել ինֆորմացիան։ Հեսա սաղ ինֆորմացիան կստանաք։ Վերջ։ Բովշեմ, մեր հարցերով հետաքրված են լուծում տալու են անպայման։ Վերջ։ Շատ լավ։ 3-4 օրից պատասխան կտան մեզ։ Մենք չէ ծեղակ կփայն։ Աշխատելու են։ Մենք պահանջները ներկայացնում ենք, խի ընթացք չեն տվել մեր պահանջներին։ Չեն գալի, ոչ մեկ ոչ մի հանրապետական չի գալի քվեարկության, ինչի համար չեն մասնակցում նիստերին, դա էլ է, չէ ինձ համար չէ պետք։ Ինչի չի գալ ինքը գործի, եթե պատգամավորը պարտավորը աշխատանքի գա, ինչի գալի քվեարկության, թող գա մասնակցի քվեարկությանը։ Հիմա վարչապետն ասել է 4 օրից կպատասխանեք, այս 4 օրն աշխատանքային օրի, 4-ին օրի։ Ինչ օրից, ինքը 4 օրից, ինչ 4 օրից։ 4 աշխատանքային օր է, թե 4 օր հետո։ Եթե իրանք 3 քարոնյան միստա։ Դեմի եթե վարչապետը քարոնյան միստա, վարչապետը ժառանգ աշխատում, հիմա դա բուրփա, ճամազիրակի, որ արեմ եք մեզ պահանջել։ Դա ի՞նչ եք մտադիր Առաջին իրան շենքին։
Այսինքն հավաքականացվել է, այո։ Ոչ մի հավաքականացվել չէ, մենք հավաքել ենք։ Բոլորը իրենց ցույցերը դիտադրել։ Այո, իմ տունը դրած է բանկում, որ կես աշխատեմ, իմ ընտանիքը պահեմ։ Ինքը ինձ վեր տանը գրա իմ բանկի փողերը մուծի։ Ինքը բոլոր դիպլոմավոր դիպլոմավորներին օգտվել է ու ավարտել են։ Իրանք պետք է իրանք նախ առաջին ապահովային աշխատանքով որ չմտնեին այս մանր բիզնեսի մեջ, հետո գույքագրման մասին։ Հիմա իրանք խոսեին գույքագրում իրոք ոչ ոքի վիճակի չի արել։ Հիմա այս 4 օր աշխատելու եք, թե չեք աշխատել։ Հիմա ոչ չենք աշխատելու եւ մինչեւ վերջ մենք պայքարելու ենք։ Մինչեւ վերջ ենք պայքարելու, որովհետեւ ճիշտ ասեցինք եւ բոլորի տները դրված է բանկերը։ 90% երիտասարդ, այդ մեր հարգելի նախարարը։